Ստել Աստված օրհնի բոլորիդ, ես ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր այսօր մեզ հետ են նույնպես, թող Տիրոջ օրհնությունը ձեր հետ լինի, Տիրոջ զորությունը ձեր հետ լինի։ Աստված օրհնի բոլորիս։ Այսօր ես ուզում եմ այսօրվա խոսքը սկսել Եսայի մարգարեություն 52-րդ գլխի 7-րդ խոսքից։ Ինչ գեղեցիկ ես սարերի վրա ավետարանչի ոտքերը, որ խաղաղություն է քարոզում, բարիք ավետում, փրկություն քարոզում, որ ասում է Սիոնին, քո Աստվածը թագավոր է։ Խոսք ասում է, ինչ գեղեցիկ են ավետարանչի ոտքերը, որ սարերի վրա քարոզում է փրկություն։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Դուք ասես երևի ավետարանչությունից ես խոսելու։ Այսօր մի քիչ ուզում եմ խոսեմ վերջին ամսվա իրադարձություններից սիրելիս։ Գիտես, Սատանան միշտ հարձակվում է այնտեղից, որտեղ որ դու չես սպասում։ Աստծո եկեղեցին սպասում էր, որ վերջի ժամանակներն է գալու, հարձակումներ է լինելու, ու մենք թաքնվելու ենք եկեղեցիներում, աղոթքներ անենք միաբան։ Գիտեք, Սատանան հենց եկեղեցու վրա է հարձակվել։ Այսօր դու չես կարա եկեղեցում հավաքվես 50 հոգուց ավել, կամ որոշ երկրներում 20 հոգուց ավել, որոշ երկրներում ընդհանրապես եկեղեցի չես կարա գնաս։ Մենք միշտ մտածում ենք, որ հենց հարձակումներ լինի, մարդկանց հիվանդություններ, խնդիրներ կան, մենք ավելի շատ կգնանք իրանց համար կաղոթենք, այսօր Սատանան դրա վրա է հարձակվել։ Հենց մեկը հանկարծ վարակվում է այդ վիրուսով, միանգամից իրան իզոլացնում են, չեն թողում անգամ մոտենաս, որ իր համար աղոթես։ Այսինքն այս վերջի օրերի իրադարձությունները մեզ հասկացնել են տալի, որ Սատանան ինքը ունի իր ծրագիրը հարձակվելու այս աշխարհի վրա, բայց խնդիրը գիտես ինչու՞մ է, որ մենք պիտի չմտնենք իր ծրագրի մեջ։ Ես այսօր ուզում եմ խոսեմ այն վիրուսի մասին, որը որ այս ամեն ինչի մեղավորն է, կարծես թե, հա։ Գիտես, ինչ ցույց տվեց այդ վիրուսը։ Ցավալի բան եմ ուզում ասեմ, բայց այդ վիրուսը ցույց տվեց, որ ոչ աշխարհը, ոչ եկեղեցին վերջի օրերին պատրաստ չի։ Ոչ աշխարհը, ես ասում եմ, ոչ եկեղեցին վերջի օրերին ընդհանրապես պատրաստ չի։ Ուզում եմ նայես այսօրվա իրավիճակին։ Դեռևս ճգնաժամ չկա, ոչինչ տեղի չի ունեցել, բացարձակապես ոչինչ դեռ չկա համաշխարհային մասշտաբի, հա, բայց գիտես ինչ է տեղի ունենում։ Ամբողջ աշխարհը արդեն պանիկայի մեջ է։ Ամբողջ աշխարհը մակարոնի, սպագետի, գրեշկայի, զուգարանի թղթի պանիկայի մեջ է անգել։ Բոլորը գիտես, բոլորի ուշք ու միտքը մենակ մի բան է, վերցնենք ինչ կարանք, չենք կարա ու պահկվենք տանը, որ հանկարծ այդ վիրուսը մեզ չկպնի։ Ու գիտես, այդ բոլորի մեջ մտնում են նաև եկեղեցիները։ Գիտես, մակարոնի համար խանութներում մարդիկ իրար են ծեծում։ Զուգարանի թղթի համար խայտարակություն։ Մարդիկ իրար են ծեծում, դեռ ոչ մի բան չեղած։ Դուք պատկերացնում եք, եթե ճգնաժամը հանկարծ 6 ամիս տևի, ու իրոք ճգնաժամ դառնա, Աստված ոչ արածց է։ Ինձ թվում է մի կտոր բուխանկայի կամ հացի մի կտորի համար երևի իրար կսպանեն մարդիկ։ Որտեվ մարդկությունը պատրաստ չի իրականում վերջի օրերին սիրելիս։ Մարդկությունը խառնվել է իրար ամբողջությամբ։ Գիտես, վիրուսը իրանից այդքան էլ վտանգավոր մի բանի չի ներկայացնում։ Իհարկե վտանգ է, իհարկե մարդիկ են մահանում այդ վիրուսից։ Բայց ես ասեմ քեզ, ես իմ ինչ վիրուս չի կներես, որ տենց եմ ասում։ Ոչ օդով է տարածվում, տաքությունից վախենում է ինքը, հասարակության հատուկ մենակ ինչ-որ մի բաժնի վրա է ազդում։ Գիտես, օրեկան երևի ավելի շատ մարդ է մահանում ինֆարկտից ու ավտովթարներից, քան թե ես 3 ամսում այդ վիրուսից եմ մահացել։ Բայց ինքը կարողացել է արդեն մարդկությանը գցի տագնապի մեջ սիրելիս։ Եվ ես գիտես ինչ եմ մտածում, որ այդ վիրուսը այդքան վտանգավոր չի, ինչքան իր հետևի կանգնած վախը։ Ինչքան հետևի կանգնած վախը, որ բերում է մարդկանց կյանքերում պարալիզացում սիրելիս։ Ինչքան այդ վիրուսը, այնքան այդ վիրուսը վտանգավոր չի, ինչքան իր հետևի կանգնած ֆինանսական ճգնաժամը։ Ես չգիտեմ որտեղից է այս վիրուսը, ով է մտածել, որտեղից է եկել, չեմ ուզում փիլիսոփայեմ, չեմ ուզում ասեմ ինչ որ մեկն է հորինել, միամիտ է եղել, ես դա չգիտեմ։ Չեմ էլ ուզում ասեմ Սատանան է ուղարկել, դա էլ չգիտեմ։ Աստծո խոսքը ասում է, որ վերջի ժամանակները Աստված շատ տարբեր բաներ է թույլ տալու։ Ես չգիտեմ սա Աստված է թույլ տվել, թե Սատանան է որոշել ինչ-որ բան անի։ Բայց հավատա ինձ, նշանակություն չունի ինչ է եկել այս աշխարհի վրա։ Նշանակություն ունի, թե ոնց ես դու իրան դիմավորում։ Բայց այսօր աշխարհը, գիտես, սենց ասեմ, էլի ինքը
ամրության տեստ պիտի անցներ ու չանցավ։ Ամրության տեստ պիտի անցներ ու ինքը չկարացավ անցնի։ Դեռ ասում եմ ոչ մի բան չի եղել, ես չգիտեմ արխիվում ինչ է տեղի ունենալու, բայց արդեն աշխարհը չկարացավ այս տեստը անցնի։ Արդեն չկարացավ, արդեն աշխարհը պանիկայի մեջ է։ Մեծ երկրների ղեկավարներ փոխանակ ժողովրդին ուշ տան կանգնում ասում են մենք անզոր ենք սրա դեմ։ Առաջի կամ երկրորդ համաշխարհայինից հետո sense ճգնաժամ չենք ունենալու։ Մեր երկրի այսքան տոկոսն է վարակվելու, այնքան տոկոսը չենք կարա փրկենք։ Աշխարհը չոքել է մի փուչիկի դեմ, որը այսօր անուն ունի, վիրուս անուն, հա։ Ու աշխարհը ցույց է տալի, որ ինքը այս տեստը չանցավ։ Բայց վատը գիտես ինչու՞մ է, որ եկեղեցին ինքը նույնպես այդ խնդիրը ունի։ Այսօր համաշխարհային եկեղեցին այդ խնդիրը ունի։ Ինքը չկարողացավ այդ տեստը անցնի։ Այսօր գիտես ես չեմ ուզում խոսեմ այսպես ասած այն բանից, որ գիտես մի վախեցի, Տերը քո հետ է, Տերը քեզ տանելու է առաջ, Տերը քեզ առաջնորդելու է, քեզ չար բան չի ասնի, նեղությունը չի մոտենա քո բնակարանին։ Շատ Աստծո ծառաներ արդեն մի ամիս է Սուրբ Հոգուց առաջնորդվելով զգալով, որ Աստծո ժողովուրդը ինքն էլ է անգել պանիկայի, դեպրեսիայի մեջ, իրանք այնքան են արդեն ասել մի վախեցի, որ ես չեմ ուզում մի անգամ եւս կրկնեմ, ասեմ մի վախեցի։ Ես ուզում եմ գիտես ինչ ասեմ այսօր քեզ սիրելիս։ Ուզում ասեմ ուշքի արի Աստծո ժողովուրդ։ Ուշքի արի Աստծո ժողովուրդ։ Սա քո ճակատագիրը չի, որ տեսնես մի ինչ-որ խնդիր ու փախնես մտնես տունդ։ Բացես Աստվածաշունչը մի հատ եւս տեղ գտնես, որտեղ Տերն ասում է մի վախեցի, ես քո հետ եմ։ Սա քո ճակատագիրը չի սիրելիս։ Մենք դրա համար չենք կանչված այս երկիր, որ խնդիրը գալուց փախչենք, պահկվենք ու ասենք եկեք մխիթարվենք Տիրոջով, որ Աստված օգնում է մեզ, Աստված հեսա մեզ կպահի, վտանգը կանցնի։ Մեր դռների վրա արյունակսած պաշտպանության վտանգը կանցնի։ Սա գիտես ինչ, դու հին ուխտում չես, Մովսեսի մոտ չես։ Մահը չի եկել քո դուռը չոքել, սիրելիս, որ դու էլ մտնես տնից դուրս չգաս, որ հանկարծ քեզ չխփի։ Իհարկե ես դեմ չեմ պահպանելու այն նորմերը, որ այսօր առաջարկվում է, ձեռքերդ լվաս, չգիտեմ, տան իշքան հնարավոր է շատ մնաս, քիչ մարդկանց հետ շփվես, սա ուրիշ հարց է։ Խնդիրը գիտես ինչի մեջ է, երբ որ դու ներսով արդեն վախեցել հանձնվել ես ու պահկվում ես, ու թաքնվում ես, մտածում ես, էլ ինչ անեմ։ Գիտես, վախը սատանայի հիմնական զենքն է, որով ինքը մանիպուլյացիա է անում քո կյանքը։ Վախը ինքը անջատում է քո կամքը։ Երբ որ վախը գալիս է, դու անջատվում ես։ Դու դառնում ես իր գործիքը, որ կողմ ուզում են կողմ տանում է։ Վախը անջատում է քրիտիկական մտածելակերպը, սիրելիս։ Վախը անջատում է հավատքը մարդու մեջ, սիրելիս։ Պետրոս Առաքյալը հիշում եք այդ պատմությունը։ Պետրոս Առաքյալը վախից 3 անգամ Հիսուսից ուրացավ։ 3 անգամ ուրացավ փրկչին։ Ինչի, որովհետև վախեցավ, որովհետև թշնամու տարածքում էր, հարցնում էին դու ել ես իր հետ, վախենում էր Հիսուսի կողքի իրան նստացնեն։ Վախը բերեց նրան, որ Աստծո ծառան ուրացավ Տիրոջը։ Վախը պարալիզացնում է քո հավատքը, սիրելիս։ Պետք չի վախենալ, այն էլ ումից, ինչ որ մի վիրուսից։ Ու գիտես, այդ վիրուսի անունը կորոնավիրուս է։ Կորոնավիրուս, այսինքն թագով ինչ որ վիրուս, թագանման վիրուս է, հա, բայց ես մի կարևոր բան եմ ուզում ասեմ, որ թագը Հիսուսի մոտ է։ Հա, թագը Հիսուսի մոտ է, սիրելիս։ Կորոնավիրուսը Գողգոթայի ճանապարհով չի անցել, հասկանում ես։ Իրան ոչ մեկ թագ չի տվել։ Այդ վիրուսը Գողգոթայով չի անցել, ինքը խաչը չի տեսել։ Հիսուսն է տեսել այդ խաչը։ Ու թագը այսօր Հիսուսի մոտ է։ Դրա համար ես որոշել եմ, գիտես ինչ ասեմ քեզ։ Նայ, գիտես որն է տարբերությունը Քրիստոսի թագի ու այդ վիրուսի թագի։ Քրիստոսը Գողգոթայի ճանապարհն է անցել։ Այդ վիրուսը ընդամենը Չինաստան, Իրան, Իտալիա ճանապարհն է անցել, հա? Ինչ որ 5 կայսրությունների ճանապարհով է անցել։ Ինքը Գողգոթայով չի անցել, սիրելիս։ Դրա համար ես այսօր այստեղ կանգնել եմ, որ գիտես որ ինչ անեմ։ Այսօր ուզում եմ բարոյազրկեմ այդ կորոնավիրուսին։ Այսօր ուզում եմ պատվազրկեմ իրան, հա։ Այսօր ուզում եմ ես իրան ինչքանը որ ինձանից է հնարավոր։ Ես այսօր ուզում եմ իրան մերկացնեմ, ցույց տամ իր ոչնչություն լինելը։ Դրա համար որպեսի առաջի քայլը անեմ, գիտես ինչ եմ արել։ Իր անունին 2 տառ եմ ավելացրել, M եւ A, եւ անունը դրել եմ մակարոնավիրուս, հա։ Ու այսօրվա խոսքը հենց տենց էլ վերնագրել եմ մակարոնավիրուս։ Հա, այսինքն մի ուրիշ լեզվով ասած սպագետիա վիրուս, բայց քանի որ կորոնա բառն է, դրա համար մակարոնավիրուս եմ դրա անունը։ Դու կատես ինչու մակարոնավիրուս, շատ պարզ բացատրություն ունեմ։
որովհետև այսօր մարդիկ ավելի շատ մակարոնա վիրուսով են տարված, գրեչկայա վիրուսով են տարված, զուգարանաթղթա վիրուսով են տարված, քան թե Աստծո խոսքով։ Մենք 3 կնոջս հետ ման էինք գալիս։ Մի 2-3 խանութով ուղղակի շրջեցինք։ Այս 2-3 շաբաթ այդ աժիոտաժից չեմ եղել խանութներում տենց հատուկ շրջելու նպատակով։ Գիտես ինչն էր հետաքրքիր։ Ժողովուրդը իրոք տարված է մակարոնա վիրուսով, գրեչկայա վիրուսով, այն տեղերը բոլոր ամեն ինչը, ինչը որ երկար հնարավոր է պահել, չի փչանում ու էժանա բոլորը վերցրել էին։ Բոլորը տարած էր։ Մարդիկ արդեն տրամադրվել են երկար հանդիպման մակարոնա վիրուսի հետ։ Ես ուզում եմ մի անգամ եւս ասեմ, Աստծո ժողովուրդ ուշքի արի։ Չի կարելի վախենալ ավելի շատ մակարոնա վիրուսից, քան թե Աստծուց։ Գիտես ինչ ասում Հիսուսը Մատթեոս ավետարանում։ Ուստի մի վախեցեք նրանցից, որովհետև ոչինչ չկա ծածուկ, որ չհայտնվի, եւ թաքուն բան, որ չիմացվի։ Ինչ որ ասում եմ ձեզ խավարում, լույսի մեջ ասեք, եւ ինչ որ ականջում լսում եք, կտուրների վրա քարոզեք։ Եվ մի վախեցեք նրանցից, որ մարմինը սպանում են եւ հոգին չեն կարող սպանել, բայց ավելի վախեցեք նրանից, որ կարող է հոգին էլ մարմինն էլ կորցնել գեհենի մեջ։ Հիսուսն ասում է, այդ ինչից եք վախենում։ Ինչ անելու այդ վիրուսը, չգիտեմ, այդ թշնամին, ինչ անելու ձեզ։ Ամենաշատը մարմինը դա սպանելու։ Ասում ավելի վախեցեք նրանից, որ իշխանություն ունի հոգին գցել կրակը։ Հոգին գցել կրակը։ Գիտես, մենք Տիրոջ զավակներ ենք սիրելիս։ Մենք չպիտի վախենանք այդ մակարոնա վիրուսից։ Դու կասես, բա որ վարակվեմ մահանամ։ Ուշքի արի սիրելիս։ Այդ երբ է քրիստոնյայի համար մահը տենց խնդիր դառել։ Մենք Աստվածաշունչ չենք կարդում։ Այդ երբ է քրիստոնյայի համար խնդիր դառել մահվան հետ հանդիպում ունենալը։ Այդ մահվան համար է խնդիր քո հետ հանդիպում ունենալը։ Գիտես ինչի։ Որովհետև ինքը որ քո հետ հանդիպում է, ուզի քեզ պիտի երկինք առաջնորդի։ Իսկ ինքը չի ուզում որ դու երկինք գնաս։ Դրա համար խնդիրը իրանն է, ոչ թե քոնը։ Գիտես, մահը իրանից, եթե սենց մեր այս 21-րդ դարի լեզվով, թարգմանեմ, մահը ինքնաթիռ է։ Մի հատ սովորական ինքնաթիռ է, որ նստում ես մեջը, անապատից տեղափոխվում ես խոստմունքի կաթումեղր, բխող երկինք։ Մահը իրանից ես իմ ինչ չի ներկայացնում, որ վախենաս սիրելիս։ Թող ինքը մեզանից վախենա։ Պողոս առաքյալն ասում էր, մահանալը հենց այսօր իմ համար օգուտ է։ Հենց այսօր մահանամ, այսօր Հիսուսի հետ եմ։ Բայց ասում եմ ձեր համար եմ մնում, որ ձեզ օգուտ տամ։ Այս սրանից վախեցի, որ շուտ գնաս երկինք, չհասցնես մեկին օգուտ տաս սիրելիս։ Մահից մի վախեցի։ Մահը ինքնաթիռ է, քեզ վերցնում է, այս անապատից տանում է երկինք։ Դու կասես ինքնաթիռից վախենում եմ, բա որ ընկնի ճամփին։ Այդ ստեղից որ քեզ վերցնի, երկինք տանելու ճամփին հանկարծ որ ընկնի, այդ ինքնաթիռը, այդ գիտես ինչ է նշանակում։ Նշանակում է կլինիկական մահ տարել, էլի գալու ես երկիր, բան չի փոխվելու, էլի մնալու ես տեղ։ Մինչև ժամանակակա տան գնաս երկինք։ Մահը իշխանություն չունի քո վրա։ Աստծո խոսքն ասում է մահ, ուրա քո խայթոցը։ Գիտես ինչն է վատ, որ 1000 մեթոդ ենք մշակում ոնց պահպանվենք մակարոնավիրուսից։ 1000 մեթոդ։ Արդեն նայում ենք 44000 տարբերակ սխտորը ոնց ծեծես, ես իմ ինչը ոնց մաքրես, ձեռքերդ ոնց լվանաս։ Գիտես ոնց ուզում ես ձեռքերդ լվա աշխատանքի տեղը։ Մեկը այդ բաղնիկա կամ զուգարանից դուրս գալուց էլի այդ բռնակին ձեռ ես տալու։ Հա, սենյակդ բացելուց էլի դրանը ձեռ ես տալու։ Հերիքա պանիկայի մեջ ապրենք։ Լավ է որ պահենք մենք, հա, որոշ դրույթներ, մաքրություն պահելը շատ լավ է, բայց արի պանիկայի մեջ չապրենք սիրելիս։ Հա, մենք կանչված չենք վախի մեջ, մտածենք, վայ հանգարց ինձ ոչի բան չլինի։ Գիտես ինչի մեջ են կանչված։ Գիտես Աստված երբեք ճիշտ են հասկացի։ Աստված չի ասել դու գնա մտի տունդ, պաղկվի ես քեզ կպաշտպանեմ։ Դու էլի եմ ասում Մովսեսը չես։ Հրեա ժողովուրդը չես Եգիպտոսից տրկության մեջ, որ մտնես սենյակդ պաշտպանվես մինչև մահը անցնի։ Անցել է այդ ժամանակները։ Հիսուսը երբեք չի ասում մտի պաշտպանվի մինչև տեսնենք ինչ ալնելու։ Ասում է դու իմ գործը արա, ինչ ուզում ա լինի քեզ բան չի լինի։
Պողոս Առաքյալը մի հատ տեղ եմ ուզում կարդամ Գործ Առաքելոցից։ Գործ Առաքելոց 28-րդ գլուխ 3-րդ խոսքը։ Եվ Պողոսը երբ որ շատ խռի էր հավաքել, կրակի վրա էր դնում, տաքությունից մի իջ դուրս եկավ նրա ձեռից բռնեց։ Իժա վիրուսը ձեռից բռնեց Պողոսի։ Այլ ոնց կլինի։ Գնանք լվացվենք, սկսենք մի բան անելը, այս վիրուսը հանգարց մեզ չսպանի։ Գիտեք ինչ ասում խոսքը։ Եվ երբ որ բարբարոսները տեսան գազանը նրա ձեռքից կախված, իրար ասում էին. «Այս մարդը անպատճառ մարդասպան է, որ ծովից ազատվելուց հետո իրավունքը չթողեց որ ապրի»։ Բայց տեսեք Պողոսի քայլը։ Ինչ արեց, սկսեց մի անգամից սպիրտ մանգալը։ Այսօրվա ամենադիֆիցիտ բաներից մեկը սպիրտն է, ալկոհոլը, որովհետև դիզինֆեկցիա է անում, սիրելիներս։ Պողոսը չընկավ ասեր բարբարոսներին. «Տղեկ, մի հատ շուտ սպիրտ բերեք, օձը կծել է»։ Մի հատ ինձ ներարկեք այդ սպիրտը իմ վենաների մեջ, անոթներիս մեջ, թող թույնին հակադրի, ես ինչ անի։ Գիտեք ինչ ասում Աստծո խոսքը 5-րդ խոսքում եւ նա այն գազանը կրակի մեջ թափ տվեց եւ իրան ոչինչ վնաս չեղավ։ Պողոսը չպաշտպանվեց օցավիրուսից, հա, Պողոսը հարձակվեց, ոչնչացրեց օցավիրուսը։ Գիտեք Դավիթ թագավոր կար մի հատ, երբ որ Գողիաթավիրուս էր եկել ազգի վրա, Գողիաթը եկել ասում էր, հո, ես վիրուս եմ։ Վախը նույնն էր, ոնց որ հիմիկվա վախն է։ Գրած է ամբողջ Աստծո ժողովուրդը վախեցավ։ Այսօր ամբողջ Աստծո ժողովուրդը վախեցած է։ Դրա համար քարոզիչները որ քարոզում ես, բացի բոլորը ասում են ժողովուրդ մի վախեցեք։ Գիտես ինչի, որտեղ ժողովուրդը վախեցած է։ Գիտես, այն ժամանակ էլ նույն իրավիճակներ։ Նույն իրավիճակներ։ Ամբողջ հրեա ժողովուրդը վախեցած էր մի հատ Գողիաթավիրուսից։ Դավիթ եկավ չասեց. «Տղեկ, այսօր ես եկել եմ ձեզ պաշտպանեմ Գողիաթավիրուսից։ Ես կօգնեմ ձեզ, որ դու չվախենաք, որ ձեզ ոչի բան չլինի»։ Ասեց՝ «Մի րոպե, մի հատ ուշքի եկեք, մոռացել եք դուք ով եք»։ Առաջի թագավորաց 17-րդ գլուխ 46 խոսք ասում է. «Այսօր Տերը քեզ Գողիաթին ասում Դավիթը, քեզ իմ ձեռը կմատնի ու ես քեզ կմերցնեմ, քո վրայից գլուխդ կառնեմ, թագդ կկդրեմ։ Կորոնավիրուս ես, մակարոնավիրուս ես, ինչ ես։ Ասում է, ես քո գլուխը քո վրայից կվերցնեմ»։ Եվ փղշտացիների բանակի դիակները այսօր երկնքի թռչուններին, երկրի գազաններին կտամ, որպեսզի բոլոր երկիրը իմանա, որ Իսրայելը Աստված ունի։ Արիս կորոնավիրուսի հախից գանք, սիրելիս, որպեսզի ամբողջ աշխարհը իմանա, որ Աստծո ժողովուրդը Աստված ունի։ Աստված ունի։ Դուք ասես ոնց իր հախից գամ, հարձակվել է ամբողջ աշխարհի վրա։ Գիտես, իր հետևում անկախ ամեն ինչից որտեղից է ինքը եկե հասել, հիմա չարն է կանգնած։ Չարն է գործում իր միջոցով։ Ես ու դու գործ ունենք անելու, հարձակվելու նույն չարի վրա։ Եվ այս բոլոր ժողովուրդը կիմանան, որ Տերը սրով ու նիզակով չի ազատում, որովհետև պատերազմը Տիրոջն է, եւ նա ձեզ մեր ձեռքն է մատնելու։ Դες Դավիթը չասեց, եկեք գնանք պահկվենք տներով, որ Գողիաթը գանցնի, հանգարց բախներս բերի մեր տուն չմտնի։ Ասեց, հենց հիմա ես սրա գլուխը կկդրեմ։ Գլուխը կկդրեմ, որ սաղդ հասկանաք, բոլորդ հասկանաք, որ պատերազմը Աստծունն է։ Դու քո բաժինը պետք է անես, պատերազմը Աստված է անելու։ Հաղթանակը Աստծո մոտ է։ Սիրելի Աստծո ժողովուրդ, մենք կռվում ենք Աստծո կողմից։ Մենք կռվում ենք հաղթողի կողմից։ Իջնես երկիր, բարձանաս երկինք, ինչ ուզում անես, եթե հաղթողի կողմից ես կռվում, դու ուզես չուզես հաղթող ես։ Որովհետև ինքը հաղթող է, դու քեզ պետք է չի կռվել, քեզ ուղղակի ձայնդ բարձրացրու ուռա գորալով գնա առաջ։ Պատերազմը Աստված անելու։ Կապ չունի ինչ պատերազմի մեջով ես անցնում։ Ասում է այսօր բոլորը կիմանան, որ նիզակով չի, ուժով չի, վիրուսի տարածման մակարդակով չի։ Պատերազմը Աստված է անելու։ Որովհետև պատերազմը Տիրոջն է եւ նա ձեզ մեր ձեռքը կմատնի։ Գիտես, Տեր Հիսուսը չասեց. մի բան արեք, տեղեք ճիշտ հասկացեք ինձ, իրավիճակները լուրջ է։ Ես ձեզ պաշտպանություն եմ տալիս։ Գնաք տներում պաշտպանվեք։ Գնացեք մտեք տներդ պաշտպանվեք, ես ձեզ պաշտպանություն եմ տալիս։ 12 առաքյալներին կանչեր ու ասեր կամ 70-ին։ Տղեկ ես ձեզ պաշտպանություն եմ տալի, մտեք տները պաշտպանվեք, մինչև այս վիրուսը կանցնի։
մինչև խնդիրները կանցնեն։ Գիտեք ինչ ասեց Հիսուս աշակերտներին։ Ղուկասի 10-րդ գլուխ։ Եվ նրանց ասեց 18 խոսքը. Տեսնում էի սատանային, որ կայծակի պես երկնքից վայր էր ընկնում։ Ահա իշխանություն տվի ձեզ կոխել օձերի եւ կարիճների վրա եւ թշնամու բոլոր զորության վրա եւ ձեզ ոչինչ չի վնասի։ Չասեց պաշտպանվեք մինչև անցնի, ասեց իշխանություն եմ տալի հարձակվեք ու դες ոչինչ չի վնասի։ Ոչ թե մտեք տները փակվեք, այլ հարձակվեք։ Սիրելիս, ես ճիշտ հասկացեք, ես դեմ չեմ զգուշության կանոններին։ Ես չեմ ուզում ոչ ծայրահեղության մեջ ընկնենք, ասենք անտարբերությունից մեզ ոչ մի բան չի լինի, ոչ էլ ուզում եմ պանիկայի մեջ, խուճապի մեջ ընկնենք, ասենք, վայ մտնենք տները փակվենք, մինչև այս վիրուսը անցնի։ Մի հատ բանաստեղծություն ունենք, հա, իջի ջրի հատակը, մինչև անցնի վտանգը։ Մենք ձկան կարգավիճակում չենք, սիրելիներս։ Մենք ձկնորս ենք։ Այսօր այդ աշխարհն է, այսօր աշխարհը ձկան կարգավիճակում է օգտվի այդ առիթից։ Այսօր ինքը ձկան նման իջելա ջրի հատակը վախից, մտածում է մի ամսվա ուտելիք վերցնեմ, մի ամսվա խմելու վերցնեմ, մի ամսվա զուգարանի թուղթ վերցնեմ կներես, հա, մինչև կանցնի այս խնդիրը։ Այսօր աշխարհը այդ ձկան կարգավիճակում է։ Հիսուսը ասեց Պետրոսին, արի ես քեզ մարդկանց որսորդ եմ սարքելու։ Այսօր մեր որսի ժամանակն է։ Սրանից լավ առիթ, բայց սրանից լավ առիթ աշխարհը խուճապի մեջ է։ Բայց ոնց գնաս ասեց բարի լուր ունեմ քո համար, Հիսուսը քո համար գին ա վճարել։ Այսօր է այդ օրը։ Այսօր է որ մարդուն զանգես ու ասես լսի ուշքի արի։ Կամ Հիսուսին ընդունում ես, կամ էլ կարող է կորոնավիրուսը, մակարոնավիրուսը գա ու քեզ տանի։ Որոշի։ Այսօր աշխարհը նենց խուճապի մեջ է, հավատա ինձ։ 3 մարդիկ էին զանգել ինձ։ 3։ Այստեղ Մոսկվայում հայկական ցեխ է, արտադրություն է։ Մի հոգի է հավատացյալ, որ Հիսուսից խոսում է իրանց հետ։ Այնպիսի խուճապ է, ամբողջ այդ ցեխի աշխատողներով ուզում են գան հետս խոսան։ Ղեկավարից բռնացրած։ Ամբողջ թիմով ուզում են գան, նստեն ես իրանց Հիսուսից խոսամ։ Գիտես ինչի, որովհետև աշխարհը խուճապի մեջ է, սիրելիս։ Բա ոնց չօգտվենք այս առիթից։ Էլ երբ կլինի sense հնարավորություն, երբ որ մարդկանց սրտերը վախից արդեն կախված ամեն, չգիտեմ, ամեն մի թեթև ինչ որ մի բանից փորձում են բռնվեն, որ փրկություն գտնեն։ Սխտորը, իմբիրը, չգիտեմ, ինչ որ տաք ջուրը, ամեն ինչ հնարավոր է, մի բան անենք, որ հանկարծ չկպնենք։ Այսօր է օրը, որ ասես զանգես, ասես լսի, մի հատ լավ բարի լուր ունեմ քո համար։ Եթե Հիսուսին ընդունես, մեռնես էլ երկինք ես գնալու։ Այդ վիրուսը որ գա կպնի էլ հանգարց, եթե հանգարց տակից դուրս չգաս էլ երկինք ես գնալու։ Այսօր է այդ օրը սիրելիս, եթե ես ու դու այդ չանենք, ով է անելու։ Գիտես ինչ էր ասում Հիսուսը։ Մատթեոս 10-րդ գլուխ 12 խոսքը։ Ասում է եւ երբ որ տուն մտնեք, բարև տվեք նրան, եւ եթե այդ տունը արժանի է, ձեր բարևը նրա վրա գա, բայց եթե արժանի չի, ձեր բարևը հետ դառնա դեպի ձեզ։ Եվ ով որ ձեզ չընդունի եւ ոչ էլ ձեր խոսքին ականջ դնի, երբ որ այդ տանից կամ այն քաղաքից դուրս գաք, ձեր ոտների փոշին թոթափեք։ Նայեք ինչ լավ բան ասում է, որ տուն որ մտնեք, ասեք բարև, Հիսուսը քեզ սիրում է։ Դուք ասես, բայց փակել են տները։ Ոնց մտնեմ։ Ոնց մտնեմ, բոլորի տները փակել են։ Սիրելիս չեն փակել, բացել են։ Չեն փակել, բացել են։ Մարդկանց 10-15 օրով ասել են մտի տուն, տնից դուրս չգաս։ Գիտես ինչ կատաստրոֆա է այսօր Չինաստանում։ Մարդիկ սովոր չէին։ Ամուսնանում էին ու ամուսնության օրվանից աշխատանքի էին։ Առավոտ 6-ին գնում էին, իրիկունը 9-ին գալիս էին տուն, հոգնած քնում էին։ Մարդիկ սովոր չէին ամուսիններով 15 օր իրար հետ մի տան մեջ մնային։ Հիմա երբ որ կարանտինը պրծելա, դուս են գալի, գիտեք ուր են գնում։ ԶԱԳՍ, բաժանվելու։ 15 օր իրար հետ շփվում են, հասկանում են, որ չենք կարող իրար հետ ապրենք։ Մինչև այդ 7 տարի է իրար հետ ապրում են, բայց 2 օր իրար հետ չեն մնացել մենակ։ Այսօր աշխարհը խառնվել է, գժվել է աշխարհը։ Խառնվել է իրար, չի հասկանում ինչ է անում։ Բայց մարդիկ տունն են այսօր, հասկանում ես։ Հիսուսը ասում է, որ տուն որ մտնեք, ինչ արեք։ Բարևեք, ասեք, եկել եմ Հիսուսի անունով։ Եկել եմ քեզ լուր տամ։ Դուք ասես չեն թողում իրանց տուն գնամ։ Լսի այսօր տուն մտնելու ամենահեշտ ձևը ինտերնետն ու հեռախոսն է։ Մարդը պարապ տունը նստած է, ոչ մի զբաղմունք չունի։ Իրանք տվել են իրանց ինտերնետին։ Մտի բարեկամներիդ, հարազատներիդ, 2 բառով ասա բարի լուր ունեմ քո համար։ Հիսուսը քո համար խաչվել է։
ու այսօր օրն է, որ դու ընդունես իրան, որ պաշտպանության տակ լնես, որ մակարոնավիրուսը քեզ չկարանա մոտենա, որ անգամ եթե մոտենա ու խնդիր սարքի, միևնույնն է Հիսուսի հետ ես։ Մահանաս էլ կապրես։ Հիշում եք Հիսուսն ինչ ասեց։ Մի անգամ Մարթան որոշեց փիլիսոփայի, աղբերը մահացել էր։ Հիսուսն եկավ ասեց, ես եմ հարությունը։ Ասեց Հիսուս ջան, ախր որ ստելներ աղբերս չեր մեռնի։ Ասեց Մարթա, ինձ հավատացողը մեռնի էլ կապրի։ Ինձ հավատացողը մեռնի էլ կապրի, որովհետև ես եմ հարությունը։ Ամեն։ Այսօր օրը սիրելիներս։ Այսօր օրը, որ մենք այն տները, որ մեր շուրջը կան, թակենք ու ներս մտնենք։ Մեր հարազատները, բարեկամները, մեր մորքուր Արմինեին զանգենք, ասենք, որ 82 տարեկան է։ Զանգենք, ասենք, այ մոքուր ուշքի արի։ Այդ հիվանդությունը առաջինը տատիկ պապիկներին է մոտենում։ Ուշքի արի, այսօր քորն է Հիսուսին ընդունելու։ Դու կասես վախացնեմ մորքուրից։ Աստծո խոսքը ասում է, ոմանց էլ վախով շահեցինք։ Եթե կարաս վախով շահես, վախով շահի։ Նպատակը մորքուրին Հիսուսին հանձնելն է։ Վախով կշահես, սիրով կշահես, կարևորը որ մարդը գնա տուն սիրելիս։ Կարևորը որ մարդը փրկվի։ Ամեն։ Այսօր օրը։ Դրա համար մի անգամ եւս ուզում եմ ասեմ ուշքի արի Աստծո ժողովուրդ։ Ուշքի արի Աստծո ժողովուրդ։ Այսօր պահկվելու, այսօր Աստծո պաշտպանության մասին առավոտ իրիկուն խոսալու օրը չի։ Այսօր այն օրը չի, որ առավոտից իրիկուն աշխարհում ինչքան միաբան աղոթքներ կա, սաղին մասնակցես։ Ես դեմ չեմ աղոթքներին։ Աղոթքները շատ լավ են։ Բայց այսօր օրն է, որ դու այսօր լուրը տարածես բարի։ Ասես կապ չունի մակարոնավիրուսա, գրեչկայա վիրուսա։ Ես ուզում եմ դու երկնային սիրով լցվես։ Ես ուզում եմ Հիսուսով լցվես ու Հիսուսը բոլոր հարցերիդ պատասխանը կտա։ Այսօր առավել քան երբեք աշխարհը պանիկայի մեջ է, որովհետև գիտես խնդիրը ինչու՞մ է։ Գիտես այն մեծ խոսացող, այն լայն բերանով խոսացող երկրների ղեկավարները, այն մեծ խոսացող միլիոնատերերը, միլիարդատերերը, այսօր աշխարհին չեն կարողանում ոչինչ առաջարկեն։ Ոչ մի բան չունեն առաջարկելու, ոչ մի ելք չունեն առաջարկելու։ Հասկացել են, որ այս խնդրի մեջ միակ ելքը երկրի սահմանները փակելն է։ Հիմա էլ մայրաքաղաքներն են սկսել հատ բոլոր երկրները փակել։ Միակ ելքը գիտեք ինչն է աշխարհի համար այսօր։ Պահկվելը։ Փակենք, որովհետև ոչ գումարն է կարողանում ելք առաջարկի, ոչ հնարավորությունները, ոչ երկրի պաշտպանության նախարարության ունեցած զենքերի քանակը, ոչ մեկ չի կարողանում ոչ մի բան առաջարկի։ Այսօր հենց ամենակարևոր օրն է, որ կանգնես, ասես ես կարամ ձեզ Հիսուս առաջարկեմ։ Կա լուծում, աշխարհ, ուշքի արի, լուծում կա, Հիսուս պիտի առաջարկեմ։ Բայց որպեսզի աշխարհը ուշքի գա, սիրելիս, պիտի ես ու դու ուշքի գանք։ Աստծո ժողովուրդը պիտի ուշքի գա։ Պիտի հասկանա, որ այսօր մեր օրն է, ոչ թե պահկվելու, այսօր մեր օրն է գործելու, սիրելիս։ Ամեն։ Ես ուզում եմ վերջի տեղը կարդամ ու հետո աղոթք ենք անելու։ Մի անգամ մակարոնավիրուսը հարձակվել էր Պետրոսենց վրա։ Գիտես ինչ արեց Պետրոսը։ Մակարոնավիրուս էր, գիտես գրածա քահանաները կանչեցին, սաստիկ զգուշացրեցին, սաստիկ սպանելու ենք։ Եթե մի անգամ էլ Աստծո խոսք խոսացիք, սպանելու ենք։ Մակարոնավիրուս էր, եկի հարձակվել էր Պետրոսենց վրա։ Գործ Առաքելոց 4-րդ գլուխ 29 խոսքից։ Պետրոսը կանգնեց աղոթքի Աստծո ժողովրդի հետ, ու գիտեք ինչ աղոթք արեց։ Եվ հիմա Տեր, նայի նրանց սպառնալիքին եւ տուր քո ծառաներին բոլոր համարձակությունով քո խոսքը խոսել։ Գնանք պահկվենք, հանձնվենք, մտնենք սենյակները, որովհետև սաստիկ զգուշացրել են, մի հատ էլ խոսակ, վերջ։ Մակարոնավիրուսա։ Գիտեք ինչ ասում Պողոսը, Պետրոսը ներողություն։ Նա իրանց սպառնալիքին ոչ թե պաշտպանի մեզ, ոչ թե չկպնի իրանց սպառնալիքը մեզ։ Ինձ չի հետաքրքրում իրանց սպառնալիքը, ասում է տուր ինձ համարձակությունով քո խոսքը խոսամ։ Հանկարծ այդ սպառնալիքը վախ չբերի մեջս, որ վախենամ խոսամ։ Կապ չունի ինչ է սպառնում, համարձակություն ինձ տուր, Տեր։ Համարձակություն տուր, ոչ թե որ համարձակություն տուր, որ ես իրանց դեմ կանգնեմ, ճակատս պնդասնեմ, ցույց տամ, որ ես կարամ ձեր հետ վիճեմ, ինձ չի հետաքրքրում։ Ես չեմ ուզում այսօր մենք դուրս գանք ու կորոնավիրուսի դեմ կռիվ անենք։ Մեր գործը չի ինչ որ վիրուսների դեմ պայքարելը։ Մեր գործը գիտես որն է, բարի լուրը տարածելը, սիրելիս։ Ու հիմա ամենալավ ժամանակն է։ Հիմա ամենալավ ժամանակը կանգնես աշխարհին ասես ուշքի արի։
Հիսուսն է փրկությունը, մի հատ նայի վերջի օրերն է հասել, ուշքի արեք մի հատ։ Այսօր է այդ օրը։ Պողոսը կանգնած Պետրոս ասում է, սպառնալիքի նայ ու տուր ծառաների բոլոր համարձակությունով քո խոսքը խոսել, որ գործերքը մեկնես, բժշկություն, նշաններ, հրաշքներ լինեն քո Սուրբ Հորդի Հիսուսի անունով։ Եվ նրանք աղոտ կաներից շարժվեց այն տեղը, ուր որ ժողոված էին, եւ ամենքը Սուրբ Հոգով լցվեցին եւ ասկո խոսքը խոսում էին համարձակությամբ։ Պետրոսը չասեց, Տեր Աստված, օգնի, այս մակարոնավիրուսից չմեռնենք։ Ասում օգնի, որ համարձակությունով լսենք, ավելի զորավոր վկայենք, որ մեր վկայության վրա էլ բժշկություններ, նշաններ, հրաշքներ տեղի ունենան։ Էս է ավետարանը, սիրելիս։ Էս ավետ, այսօր բոլոր ուզում են ձեռը դնեն հիվանդների վրա բժշկվի։ Ձեռը դնեմ հիվանդների վրա կամ դնեմ ինչ-որ մեկի վրա ու սկսեմ մարգարեանամ։ Այսպես է ասում Տերը։ Ամբողջ աշխարհը մարգարեացավ է կպե, կներեք որ սենց եմ ասում։ Ուր են այդ մարգարեները, սաղ աշխարհով մեկ դպրոցներ են բացում։ Ուր են այդ մարգարեները, այս 3 ամիս առաջ կանգնեին ասեին, ժողովուրդ կորոնավիրուս է սպասվում մեզ։ Մակարոնավիրուսը գալու է։ Ուր են այդ մարգարեները։ Ինձ հետաքրքիր է, ինչի ոչ մեկ չի զգուշացրել մինչև հիմա։ Գիտես, նոր կտականում, երբ որ սով պիտի գար, մի հատ մեկը, որ 12 առաքյալներից մեկն չէր, բայց մարգարե էր։ Ագապոս անունով կանգնեց, ասեց, ժողովուրդ զգուշացեք սովա լինելու։ Զգուշացրեց սովը եկավ։ Մարդիկ հավաքվեցին, Երուսաղեմին օգնեցին։ Ուր են այդ մարգարեները։ Ուր են այդ մարգարեները, որ մինչև այսօր ոչ մեկ տենց չէր ասել, որ մեզ ինչ-որ sense մի բան է սպասում։ Աշխարհը հեսա կփակվի, մակարոնավիրուս է գալու։ Պետրոսն ասում է, օգնի մենք խոսանք համարձակությամբ, որ քո ձեռքն էլ մեկնես, բժշկություններ, նշաններ, հրաշքներ լինի, երբ որ համարձակ կխոսանք դրանից հետո, քո Սուրբ Հոգու միջոցով։ Ու գրված է այդ տեղը շարժվեց, երբ որ նրանք այդ աղոթքն էին անում, եւ ամբողջ տարածքը լցվեց Սուրբ Հոգով։ Եվ Աստծո խոսքը խոսում էին համարձակությամբ։ Ահա մեր քայլերը, սիրելիս, մակարոնավիրուսի ժամանակ։ Ես կխնդրեմ ոտքի կանգնեք։ Գիտես ինչ ենք անելու մենք հիմա։ Ես ուզում եմ մենք հիմա իրար հետ Պետրոսի աղոթքը անենք։ Եվ ովքեր մեզ նայում են, ես կխնդրեմ դուք կանգնեք ոտքի ու Պետրոսի աղոթքը անենք, սիրելիս։ Ուղղակի ես կասեմ դու իմ հետ կրկնի։ Խնդրում եմ, ուղղակի ասա իմ հետ։ Ասա հիմա Տեր, նայի նրանց սպառնալիքին եւ տուր քո ծառաներին բոլոր համարձակությունով քո խոսքը խոսել։ Որ քո ձեռքը մեկնես, որ բժշկություն եւ նշաններ եւ հրաշքներ լինեն քո Սուրբ Որդի Հիսուսի անունով։ Ամեն։ Ամեն, փառք Տիրոջը, փառք մեր Աստծուն սիրելիս, փառք ամենակարող Աստծուն։ Ես հիմա ուզում եմ աղոթեմ ձեր համար, որ երբ որ կգնաս, չգիտեմ, միգուցե հեռախոսիդ մեջ, միգուցե ինտերնետով, կապնվես ինչ-որ մեկի հետ, ու սկսես վկայել Հիսուսից, ես ուզում եմ աղոթեմ, որ երբ որ դու կշարժվես Տիրոջ կամքի մեջ, կանես այն ինչ-որ Աստված է ուզում, այդ ժամանակ ուզում եմ աղոթեմ, որ Տիրոջ ձեռքն էլ մեկնվի Սուրբ Հոգու զորությունը, բժշկությունները, նշաններն ու հրաշքները լինեն, որ դու ինտերնետի այս կողմում ասես Հիսուսի անունով եղի բժշկված, այն կողմում մարդը քաղց եղես բժշկվի։ Ամեն։ Պարզի ձեռքերդ աղոթենք։ Երկնային Արքա, ես խնդրում եմ ամեն մարդու համար, Տեր։ Տեր Արքա, որ օգնես մեզ առանց վախենալու, առանց սպառնալիքից վախենալու, առանց տարբեր վիրուսներից վախենալու, Տեր։ Մենք ուղղակի վկայենք քեզ ամեն հնարավոր ձևերով, Տեր, թե համացանցով, Տեր, թե հեռախոսով, ոնց կլինի, Տեր Արքա, ամեն հնարավոր ձևերով վկայենք քեզ, Տեր Արքա, թե եթե պետք է հարևանի դուռը ծեծել ու մտնել վկայել, այդ միջոցով, Տեր։ Ես խնդրում եմ, որ մեզ օգնես վկայենք, այդ սպառնալիքը մեր մեջ վախ չբերի, Տեր։ Ու խնդրում եմ, երբ որ մենք վկայենք, Տեր Արքա, մեկնի քո ձեռքը, որ բժշկություններ, նշաններ, հրաշքներ լինեն, Տեր, որ քո խոսքը հաստատվի վկայությունով։ Հիսուսի անունով, Տեր, թող մարդիկ լցվեն քո խոսքով, Հիսուսի զորավոր անունով։ Հալելույա։ Ամեն։ Ամեն, փառք Տիրոջը։ Փառք Աստծուն, ես մի անգամ եւս կկարդամ այն տեղը, որտեղից
Սկսեցինք այսօրվա խոսքը։ Եսայի մարգարեություն 52-րդ գլուխ 7-րդ խոսք։ Ինչ գեղեցիկ են սարերի վրա ավետարանչի ոտքերը, որ խաղաղություն ա քարոզում, բարիք ավետում, փրկություն քարոզում, որ ասում է Սիոնին քո Աստվածը թագավոր է։ Քո Աստվածը թագավոր է։ Ինչ գեղեցիկ են սարերի վրա, մակարոնավիրուսի բերած վախի ու խնդիրի սարերի վրա ավետարանչի ոտքերը, որ վերակացել այդ վախի ու խնդիրների ու այդ վարակի սարերի գլխին կանգնել է ու ասում է Հիսուսն է Տերը, ինչ գեղեցիկ են իր ոտքերը, հա։ Իր ոտքերն են գեղեցիկ, ոչ թե ինչ որ մոդելների, որ սաղ աշխարհը նայում է։ Ուզում է 80 տարեկան տատիկ լինի, եթե կանգնել ասել է Հիսուսն է Տերը, սարի վրա, ինքը ամենագեղեցիկն է։ Ուզում է պապիկ լինի կոպալով, որ հազիվ է խոսում։ Եթե կանգնել է այս խնդիրների սարի վրա ու ասում է Հիսուսն է Տերը, ապաշխարեք, իր ոտերը ամենագեղեցիկն է։ Ասում է ինչ գեղեցիկ են ավետարանչի ոտերը, որ խաղաղություն է կարոզում, բարելուր ասում։ Ամեն։ Ամեն։ Տեր օրհնի քեզ, Տեր օրհնի ձեզ, սիրելիներս, եւ ես մի կոչել եմ ուզում անեմ, եթե դու առաջի անգամ ես մեզ նայում, եթե դու առաջի անգամ ես ուղակի նայում, լսեցիր խոսքը, ուզում ես քո մոտ մի բան նենց չի, ինչ որ մի բան այնպես չի, որ պիտի լիներ, ես ասեմ քեզ, դա Տերն է արթնացրել քո մեջ, որ ժամանակն է բարիշես իր հետ, հա, կներես, որ ես բառն եմ օգտագործում։ Ժամանակն է, որ ընդունես իրան քո կյանքում որպես Տեր ու Փրկիչ։ Դրա համար ես կխնդրեմ, եթե դու առաջի անգամ ես, ուղղակի փակի աշկերդ ու իմ հետ կրկնի ես աղոթքը։ Դալեճ ես կխնդրեմ դուք էլ միանաք մեզ։ Ասա սիրելի Հայր, ես գալիս եմ քո առաջ Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի Հիսուս, ես ներողություն եմ խնդրում իմ արած բոլոր մեղքերի համար։ Ներ ինձ, մաքրի ինձ եւ մկրտի ինձ քո Սուրբ Հոգով։ Ես հավատում եմ, որ դու խաչվեցիր, մահացար, երրորդ օրը հարություն առար ինձ մեղքերից ազատելու համար։ Այսօրվանից դու ես իմ Տերը ու իմ Աստվածը, հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու։ Ամեն։ Ամեն։ Փառք մեր Աստծուն, փառք Տիրոջը։ Տեր օրհնի քեզ, Տեր օրհնի քեզ, գնա ու աշխատի Տիրոջ արտում։ Գնա ու աշխատի։ Աշխատանքի ժամանակ ինչ վիրուս էլ գա, ոնց եկավ նենց գնալու ասելիս։ Չվախենաս։ Աստված օրհնի ձեզ։ Եղեք օրհնված։ Ամեն։